Դեկտեմբերի 16-ին տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունը Իդրավ ՏՄ կայքում հանրային լայն քննարկման ներկայացրեց Հայաստանում աջակողմյան ղեկային տեղաբաշխման տրանսպորտային միջոցների շահագործման կանոնակարգման վերաբերյալ նախագիծը, որով առաջարկվում է 2018 թվականի ապրիլի 1-ից ժամանակավորապես արգելել աջակողմյան ղեկով տրանսպորտային միջոցների ներմուծումը։ Մինչև 2018 թվականի ապրիլի 1-ը ներգրված աջ ղեկով տրանսպորտային միջոցների շահագործումը կթույլատրվի, սակայն կսահմանվի փակվի տրանսպորտային միջոցների վերահաշվառումը։ Հոկտեմբեր ամսին, երբ խոսակցություններ էին գնում հնարավոր արգելքի մասին, նախարարը փարատեց կասկածները։ Կլինի այնպիսի որոշում, որ ոչ մեկի իրավունքները չեն ոտնահարվի եւ ոչ մեկը իրենց վատ չեն զգա այդ որոշումը։ Այդպես սակայն չեղավ, կայացվեց որոշում, որն արդեն սոցիալական խնդիր է առաջացնում։ Կառավարության հիմնավորումը հետեւյալն է. Հայաստանում աջակողմյան ղեկային տեղաբաշխման տրանսպորտային միջոցների շահագործումը երթևեկության համար վտանգ է ներկայացնում, քանի որ աջակողմյան երթևեկության դեպքում տրանսպորտային միջոցի վարորդը ունի սահմանափակ տեսանելիություն։ Մասնավորապես կանգառի կամ կայանման վայրից տրանսպորտային միջոցի շարժումը սկսելու, երթևեկության գոտի վերադասավորվելու, երթևեկության ուղղությունը փոխելու, վազանց կատարելու և այլ դեպքերում։ Հոկտեմբերի 4-ին ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ պատգամավոր Կարինե Աճեմյանի հարցին ի պատասխան տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանն ասաց. Հաշվի առնելով ոստիկանության կողմից ներկայացրած վթարների քանակի, թե որ քանավոր տոկոսն է կազմում աջ ղեկով մեքենաների մասնակցության վթարները, հաշվի առնելով այդ ամենը կունենանք ինչ-որ որոշման նախագիծ, որը կքննարկվի նաև ազգային ժողովի խմբակցություններում և կներկայացնենք կառավարության քննարկմանը։ Նախարարի հայտարարությանը հակադրվեց ոստիկանությունը։ Համաձայն ոստիկանության, իրենք ավտոմեքենաների վթարներում աջակողմյանի մասնակցության հաշվառում չեն վարում։ Այնուամենայնիվ վիճակագրություն պարզվեց կա։ Ըստ ոստիկանության, 2017 թվականի 11 ամսվա կտրվածքով աջ ղեկով ավտոմեքենաների մասնակցությամբ գրանցվել է 309 ճանապարհատրանսպորտային պատահար, որի արդյունքում եղել է 16 զոհ և 490 վիրավոր։ Սակայն չի ապացուցվել, որ բոլոր այդ վթարների դեպքում մեղավոր են աջ ղեկով ավտոմեքենաները։ Ընդ որում, ընդհանուր ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը կազմել է 3241, գրանցվել է 255 զոհ և 4774 վիրավոր։ Պատահարների միայն 10%-ի մասնակիցն է եղել աջակողմյան ղեկ ունեցող ավտոմեքենա, այսինքն առավել վտանգավորության մասին խոսք լինել չի կարող։ Նախ ստատիստիկա չկա պետության կողմից, այ մեր կողմից ստատիստիկա կա, որտեղ մեծ քանակի վարորդների հետ անմիջական շփման մեջ ենք, նաև իրենց վթարների կենսագրություններն ենք, հա, ուսումնասիրում, հարցադրումներ անում, մանևրների վերաբերյալ, տուգանքների վերաբերյալ ու նման բաներ։ Տարօրինակորեն ասեմ, որ ամենաօրինապահները հենց Սախակողմյան, աջակողմյան ղեկով վարողներն են, չգիտեմ ինչի հետ է կապված, միգուցե ավելի զգուշավոր եմ, բայց փաստն եմ ձեզ ասում։ Հայաստանում ավտոմեքենաների ընդհանուր թիվը չի նշվում, կամ չկա վիճակագրություն, կամ էլ գուցե գաղտնիք է։ Համաձայն ավտոապահովագրողների բյուրոյի, ապա պայմանագիր ունի 486387 ավտոմեքենա։ Քանի որ ավտոապահովագրությունը պարտադիր է, ենթադրում ենք, որ վարորդների միջնջին մասը միայն մեքենա չի ապահովագրել։ Ըստ փորձագետների, Հայաստանում կա մինչև 35000 աջ ղեկով ավտոմեքենա։ Ներկրվող մեքենաների թիվը տարեց տարի շատանում է։ 2013 թվականին ներմուծվել է 38600 ավտոմեքենա, 2014-ին 44300, հաջորդ 2 տարիներին 27300 և 33000 ավտոմեքենա։ Աջ ղեկ ունեցող ավտոմեքենաների թիվը ևս գնալով աճում է։ Աջակողմյան ղեկով ավտոմեքենաները Հայաստան են բերվում բավականին էժան գնով։ Դրանք հիմնականում ներմուծվում են Ճապոնիայից կամ Վրաստանից։ Իդեպ Վրաստանն ինքը աջ ղեկով մեքենաների թվով ռեկորդակիր է տարածաշրջանում։ Վրաստանում աջ ղեկով են ներմուծվող մեքենաների ուղիղ կեսը։ Աջ ղեկով ավտոմեքենաները 20-ից 40% ավելի էժան են, բայց նախարար Մարտիրոսյանը կարծում է, որ միայն էժան գնին չպետք է նայել։ Եկեք մի քիչ ապագային նայենք, ոչ թե նայենք միայն այս հենով կոպիտ ասած յոլա գնալու ձևով։ Աջ ղեկով մեքենաների շահագործումը արգելված է ԵՏՄ-ի անդամ Ղազախստանում և Բելարուսում։ Ռուսաստանը փորձեց արգելել, չստացվեց։ Փոխարենը բարձրացրեց մաքսատուրքը։ Վրաստանը ևս 2015 թվականին փորձեց ու ձախողվեց։
Այս դեպքում, երբ չկա աչակողմյա ղեկով մեքենաների վթարաստեղծ և վտանգավոր լինելը հաստատող վիճակագրություն, ինչու է կառավարությունը գնում նման որոշման։ Քանի որ իրական պատճառը չի նշվում հանրության մեջ և փորձագիտական մակարդակներում, մի քանի տարբերակներ են շրջանառվում։ ԵՏՄ պահանջն է, կամ ավտոմեքենաների առուծախով զբաղվողներն են ոտքի ելել, որովհետև էժան աչխեք մեքենաների պատճառով իրենց ավտոմեքենաները չեն վաճառվում։ Տեսակետ կա, թե իշխանության վերին օղակներից մեկը ավտոմեքենայի ղեկը տեղափոխելու բիզնես է դրել, մեկ այլ գնահատականով էլ ռուսական շուկայի պարտադրանքն է, որպեսզի իրենց արտադրանքը վաճառվի այստեղ։ Բոլորս գիտենք, այդ հիմնականում արձագանքը բուրըն ճապոնական մեքենաներից օգտվողների կողմից է, որոնք ավելի էժան են, ավելի կոմֆորտ են ու ավելի որակով են։ Ու արդեն, եթե տնտեսական առումով նայենք, չափազանց լուրջ ու մեծ մրցակցություն է ստեղծվել, ըստ էության երևի ռուսական շուկային անհանգստացնում է, չգիտեմ, որ բացատրես դա։ Կամ էլ գուցե որոշման պատճառն այն է, որ նախարարը փորձել է ու տեսել, որ անհարմար է օգտագործելը։ Նախարար, դուք աչխեքով երթև եկել եք, այսինքն երթև է աչխեքով։ Այսինքն դա ձեզ անհարմար է որպես վարորդ։ Կառավարությունը այժմ սահմանափակում է, իսկ հետագայում կարգելի նաև այս մեքենաների վաճառքը։ Այսինքն, ունենալով աչխեքով մեքենա, պետք է պատրաստվենք դրա հետ ծերանալուն։ Բացի այն, որ գրեթե չկան համապատասխան մասնագիտացում ունեցող վարպետներ, ղեկի տեղափոխումը նաև օրենսդրորեն թույլատրված չէ, էլ չասած, որ անգամ լավ մասնագետի բացակայության պայմաններում ղեկի տեղափոխումը արժե մինչև $1,000։ Քաղաքացիների մեծ մասն աչակողմյան ղեկով ավտոմեքենայի ձեռք բերում հենց գումարի պատճառով և դժգամությամբ կմտնի լրացուցիչ ծախսերի տակ։ Առաջանում է նյութական փոխհատուցման հարց, նախարարը հիշեցնենք, այստեղ էլ էր կասկածները փարատում։ Այնուամենայնիվ, եթե որոշվի արգելել, կառավարությունը պատրաստ է փոխհատուցելու այդ բառով։ Այնտեղ փոխհատուցելու բան չի լինի, որ փոխհատուցվի։ Չի արգելվելու մեքենաների շահագործում։ Նախարարի խոսքին, սակայն, դժվար է անվերապահորեն հավատալ, հաշվի առնելով նույն խնդրի շուրջ նրա նախորդ հայտարարությունները։ Կոնե պաշտոնապես վերահաշվառումը սահմանափակվում է, ինչն արդեն սեփականության իրավունքի խախտում է։ Այս վիճահարույց որոշմանն ընդդիմանալու նպատակով ստեղծվել է աչխեք նախաձեռնություն, որը խոստանում է անհնազանդության երթեր անցկացնել։ Բողոքի առաջին ցույցը եղավ դեկտեմբերի 22-ին։ Եթե իրանք կփորձեն այս հարցը քաղաքականացնել, մենք կգնանք քաղաքական ճանապարհով ախմել։ Մենք հենց որ քաղաքականով չենք գնում, մենք գնում ենք մեր արդար ժողովրդի սոցիալական, այս մեր աչխեքի, մեր իրավունքի պաշտպանության համար ենք գնում, վсё։ Բացի դրանից, որոշում, որը որ կընդունեն, որոշում, որը որ կընդունեն։ Պետք է հետ կանցնեն, ուրիշ բան չկաստեն։ Պետք է մի հատ նայեք, ինքը սահմանադրական է չէ՞ս որոշում։ Գույքի անձեռնումը խելության մասին է խոսքը։ Իրանք հետ են կանչում, ապեր այս որոշումը, ուրիշ սրան քննարկում չկա։ Իրանք մի քանի շաբաթ առաջ փափուկ բարձ դրեցին, չէ՞ մեր գլխի տակ ասեցին։ Միշտ էլ ցալնում։ Ան ժամկետ էս հարցը դադարեցնում ենք, հետո կնայենք ինչ կստացվի։ Հետո արդեն նախագիծը տակով վերելադրել է։ Հա, մազոն նանում սես մոտոր էլեկտրականություն լավ նորմալ է, բայց սենց ու մենք համակերպող ենք, մենք ենք մեղավոր, մենք համակերպող ենք։ Բողոքող վարորդներին ընդունեց տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանը։ Անվտանգ աչխեքով մեքենան վազանց կատարելուց։ Վազանց կատարելուց։ Որևէ խնդիր չկա։ Ես ձեզ կարող եմ ասել, դուք կարող եք հիմա սրանից հետո իջնեք, նստեք իմ մեքենայի իմ կողքին։ Եվ որևէ կերպ չեմ նստի, ես ձեր կողքին նստեմ, դա կամիկազը չէ։ Առաջարկը, որ որոշման նախագիծը հետ կանչվի, մերժվեց։ Նախարարը համաձայնեց քննարկել վերահաշվառումը սահմանափակող դրույթը։ Ընթացիկ շաբաթվա վերջում այդ հարցը կքննարկեն։ Ես որպես քաղաքացի դիմում եմ մեր կառավարությանը, որ բոլորը թող արգելեն։ Այսինքն ապրիլի 1-ից թող շահագործվի ոչ մի մեքենա, եթե դուք գալի ասում եք, որ այս մեքենաները հանցագործ են մեր քաղաքացիների համար, հա, հանցանք կարող են վրա երթ չկարողան, բոլորին կարող են վնասել, ապա ինքնին հարցը չի լուծում, քանի որ բոլորս է տեղյակ ենք, մոտ 30,000-ից ավել մեքենա կա աչխեքով, հա, եւ դրանց շահագործումը արդեն ինքնին վտանգ է երթայության համար ստեղծելու, անկախ դրանից կվաճառեն թե չեն վաճառեն։ Հավելենք, որ արդարադատության նախարարության իրավական ակտերի նախագծերի հրապարակման միասնական կայքեջում, Իդրաֆտեում, քաղաքացիների 89%-ը դեմ է քվեարկել փոփոխությանը։ Արդյոք վարորդների այս գրեթե միասնական բացասական դիրքորոշումը որևէ բան կփոխի, պարզ կդառնա առաջիկայում։